Ուղղակի առաջարկում ենք փոխել երեխայի շահի սկզբունքով, ընդ որում մենք չմոռանանք, որ մենք ունենք շատ վատ հարևաններ մեր երկիրը, և պատկերացրեք, եթե սահմանամերձ բնակավայրում բնակվող ընտանիքի երեխային հենց այդ առաջնահերթ երեխայի շահերը ընտանիքից վերցնեն, որովհետև կարող է այդ օրինակ բնակավայրը ենթարկվի գնդակության ադրբեջանի կողմից, և այդ հիմքով երեխային օրինակ ընտանիքից վերցնեն։ Մենք հասկանում ենք, որ իրավակիրառման ժամանակ պետք է ղեկավարվենք ողջամտության կանխապարտածով, բայց հաշվի առնելով, որ մենք փաստաբաններ ենք և այս առումով միշտ առիթ ենք ունեցել վարչական մարմնի ոչ իրավաչափ իրավակիրառ պրակտիկայի, այսպես ասած, հետևանքները կրելով, մենք փորձում ենք դրա համար նաև բացական տեսանկյունից։ Մյուսը, բռնությունների նոր տեսակների սահմանումներում առաջարկել ենք որոշակի փոփոխություններ, մասնավորապես հոգեբանական բռնության ձևակերպման մեջ օգտագործված է օրինակ Հեսուսի ձևակերպումը, այս հիմնական հարցը։ Օրինակ, ասում են դիտավորության պարբերաբար այնպիսի գործոցներ կատարելը, որոնք անձի մոտ հիմնավոր վախ են հարուցում։ Այս արտահայտությունը մենք փորձել ենք փոխել համոզմուն կամ կասկած բառերով, ինչու, որովհետև վախը ինքնին իրացիոնալ տարբերակող հոգեվիճակ է, և այն դնել առարկի որակման հիմքում նշանակում է կամայականության աստիճանի ասնող հայեցողական լիազորություն տալ իրավակիրառին, որովհետև մենք չգիտենք այդ անձի հոգեվիճակը, և այս առումով կարող է շատ բացական հետևանքներ ունենալ։ Եվ այսինքն այս առումով որոշակի փոփոխությունների առաջարկներ ներկայացրել ենք։ Մյուս փոփոխությունը, օրինակ, վերաբերում է տնտեսական բռնությանը։ Ըստ նախագծի ձևակերպված է այսպես. անձի արկածված նյութական կախվածություն ստեղծելու կամ նրա իշխելու նպատակով վերջինիս եւալ։ Հիմա իշխել տերմինը չունի իրավական բնույթ և կարող է տարաբնույթ մեկնաբանությունների տեղի տալ։ Մենք լավ գիտենք, որ իշխելը դա միջազգային և սոցիալական հարաբերություններում մարդկանց օբյեկտիվ հատկանիշների և ունակությունների դրսևորման միջոցով այլոց կապը սեփական կամքի ենթարկելու կարողությունը։ Եվ մենք լավ գիտենք, որ ընտանեկան հարաբերություններում ի վերջո ծնող երեխայի միջով սիրո, պատկառանքի, արգանքի հարաբերությունները նաև ունեն սուբորդինացիոն բնույթ։ Այսինքն ծնողը հենց ինքնին իշխում է, հա, ճակերտներով ասած, երեխայի կամքը։ Եվ այս առումով, որպեսզի դա ինքնին չկարողանա այլ կերպ մեկնաբանվել, մենք օրինակ առաջարկում ենք այդ իշխել տերմինը փոխել գոյության ստեղծածիչ պայմաններ ստեղծելու նպատակով։ Այս մի քանի տիպի առաջարկությունների մասին իհարկե մենք ավելի մանրամասն կներկայացնենք, երևի նաև հրապարակենք մեր կայքում։ Մյուսը, բռնությունների նոր տեսակները ընտանեկան միջազգային հարաբերություններում սխալ մեկնաբանելը բացառելու նպատակով, որպեսզի որևիցե անգամ սխալ չմեկնաբանեն, ինչպես հոգեբանական բռնությունը, այնպես էլ տնտեսական բռնությունը։ Մենք առաջարկում ենք երկու նախադասություն ներառել նախագծում։ Օրինակ, մեկը, ծնողի դաստիարակչական այն գործառույթը, որը սահմանափակում է երեխայի իրավունքներ և ազատություններ ելնելով երեխայի շահից, չի կարող համարվել բռնություն և առաջացնել որևէ պատասխանատվություն բացառությամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով ուղղակիորեն նախատեսված դեպքի։ Այս ձևակերպումով ես կարծում եմ, մենք կարողանում պաշտպանել ծնողին։ Հա, մենք գիտենք, օրինակ, դեռահասների շրջանում պատկերացնենք այսպիսի իրավիճակ, ընդ որում ինչեն որ ասեմ, ես վստահ եմ, որ ֆանտաստիկայի ժանրից չեմ նշելու, օրինակ, երեխան, 14 տարեկան երեխան փորձում է կռվի մեջ մտնել մեկ այլ իր հասակակիցների հետ, և ծնողը փորձում է այդ կռվի վայրից երեխային վերել այս կողմ, և երեխան չի ենթարկվում ծնողին։ Այսինքն մենք բնականաբար այդ իրավիճակն, եթե չենք հանդիպել, ապա առնվազն ֆիլմերով տեսել ենք, չէ՞։ Այսինքն երեխային հետ բերելու համար առնվազն ծնողը պետք է ֆիզիկական ուշք իրավունք, ծնողը երեխային բռնի և քաշելու բերի տուն։ Հիմա այս առարկը բնականաբար մենք բոլորս էլ լավ հասկանում, սա չի կարող համարվել բռնություն երեխայի նկատմամբ, որովհետև դա առավել երեխայի շահի ձեռնելու ասես, երեխային ավելի մեծ վտանգից ծնողը փորձել է մեկուսացնել։ Որպեսզի նմանատիպ իրավիճակները, որը մենք չենք կարող բոլորը թվարկել և կարգավորել օրենքով, այս կետով մենք փորձելու ենք օրինակ պաշտպանել նմանատիպ իրավիճակները։ Դրա համար ձևակերպման նպատակ հենց դա է։ Հաջորդը, արգելվում է ընտանիքի նյութական վատ վիճակով պայմանավորված երեխաներին, ծնողներին հարկադրաբար վերցնել։
Այս ձևակերպում ինչու ենք փորձում նախատեսել, որովհետև ապագայում հնարավոր է, որ մենակ հատուկ սոցիալական ծառայություն այս օրինագծի ընդունումից հետո փորձեն ավելի խորանալ եւ օրինակ ստուգեն արդյոք երեխային նախապահում այդ տանը։ Եվ այսօր հաշվում եմ մեր երկրի տնտեսական վիճակը, ես վստահ եմ, որ բնակության որոշակի տոկոս իրենք էլ չեն կարողանում բավարար չափով ստանալ այն ինչ որ կարող են ստանալ, հա, այսինքն սնվել ըստ հատուկ պատճառի։ Այս առումով, որպեսզի այս օրինագիծը նմանատիպ ընտանիքների ինչ սարքի փոցելի թիրախ եւ նրանցից երեխաների ինչը վերցնեմ, այսինքն ուղղակի մեզ ապահովելու երաշխավորելու համար ինցիդենտները այդ ձևակերպումն են առաջարկում։ Իսկ վաղը որևէ մեկը չի կարողանալ, եթե այս ձևակերպը եղավ, այլ կերպ մեկնաբանելով գան եւ երեխային այդ տանից վերցնեն։ Եվ ոչ երեխան ուտելու այն ինչ որ ուտում է ամբողջ իրենց ընտանիքը։ Երկրորդ տեսակի պաշտպանության միջոցը, ինչպես նշեցինք, անհետաձգելի միջամտության որոշումներ։ Այս առումով որոշիլ այսքան նախագծի մեջ այսպես է ձևակերպված։ Եթե ընտանիքի մեկ անդամի կողմից մյուսի նկատմամբ է կիրառվել եւ արդյոք հիմնավոր ընդհանրություն բնության կրկնման կամ շարունակման անմիջականորեն սպառնացողականի մասին, ընտանիքի մյուս անդամի կյանքի վարորդության ապահովման նպատակով ոստիկանության իրավաց ծառայության կողմից անապատ կացվում է այդ որոշումը։ Եվ հաջորդը անհետաձգելի միջամտության որոշում կարող է կազմել նաև դեպքում, եթե նախազգուշացում ստանալուց հետո 1 տարվա ընթացքում անձը կատարել է ՀՄՍ-ի բռնի առարկ, որը չի կարող պարունակում անձնակազմի ապահովանքներ։ Ահա այստեղ արդեն արձանագրվեց նախազգուշացման բացական հետևանքը։ Հիմա մենք առաջարկում ենք, որ այս տեսակը, որը դրված է ոստիկանության լիազորությունը, ոստիկանության լիազորությունը փոխարինել եւ նշանակել այստեղ իրավասում արմին սոցիալական ազատության բնագավառում կառավարության լիազորված պետական կառավարման արմին։ Ինչու՞։ Ուրեմն նմանատիպ իրավիճակում, եթե օրենսդիրը տալու է հնարավորություն, որպեսզի պաշտոնատարանը որոշի բռնության կրկնման կամ շարունակման անմիջականորեն սպառնացող վտանգի մասին, այսինքն նման ենթադրություններ անելու համար առնվազն անձը պետք է ունենա հոգեբանական եւ հատուկ գիտելիքներ։ Իսկ չի կարելի գալ մտնել ընտանիք եւ ուղղակի աշխատչապով ասել, այ այստեղ կկրկնվի սա։ Իսկ մենք գիտենք, որ ոստիկանները որպես ուժային կառույց, իրենք չեն կարողանալ, այսինքն նմանատիպ գիտելիքների չեն տիրապետում։ Ի վերջո ուժ կիրառողին նաեւ տալ այնպիսի հնարավորություն, որ ինքը փորձի ճակերտի ուշած այսքան ուժ հարաբերությունների մեջ կորանալ եւ վերլուծում անել, ես կարծում եմ ուղղակի անհամատեղելի է։ Եվ այս առումով կարծում եմ ճիշտ կլինի, որ այստեղ այս երկրորդ որոշումը կարողանա ընդունել սոցիալական աջակցության պետական լիազորությունը։ Ընդ որում, ոստիկանության մասնակցություն այս միջադեպերին ես կարծում եմ ապուսապելի, որովհետև ոստիկանությունն է աջակցելու այդ կառույցին։ Այսինքն ոստիկանության լիազորությունը այստեղ ուղղակի թողնել աջակցության մակարդակ։ Կարծում եմ, որ պետք է առավել ճիշտ ձևակերպվի, որպեսզի հաշվի առնել տղամարդու կնոջ համակերպության այլ տարատեսակների առանձնատկությունները։ Օրինակ, այսպես ենք առաջարկում ձևակերպել. ամուսիններ հասկացության տակ հասկանալ. քաղաքացական քաղաքական ակտերի պետական գրանցում իրականացնող մարմիններում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ամուսնությունը գրանցած տղամարդը եւ կինը, ինչպես նաեւ հաստական ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող տղամարդը եւ կինը, ովքեր ոչ պակաս կամ 1 տարի բնակվում են համատեղ, կամ ունեն ընդհանուր երեխա կամ բնակվում են համատեղ եւ կինը հղի է։ Այսինքն առնվազն գոնե այս պայմանները լինի, որպեսզի մենք համարենք, որ իրենք հաստական ամուսիններ են։ Հակառակ դեպքում այդպես 3 օրի արկածախնդիր իրենց կապը կարող է համարվել ամուսնական հարաբերության մեջ գտնվող ամուսիններ։ Մյուս առաջարկությունը, որ ցանկանում եմ ներկայացնել, դա վերաբերում է պաշտպանության միջոցներին։ Դուք գիտեք, որ նախատեսված է նախագծով 3 տեսակի պաշտպանության միջոցներ։ Մեկը նախազգուշացում, երկրորդը անհետաձգելի միջամտություն եւ պաշտպանական որոշում։ Նախազգուշացման առումով օրենսդիրը կիրառվում է հետեւյալ ձևակերպումը։ Նախազգուշացումը կիրառվում է այն դեպքերում, երբ առերևույթ ընտանեկան բռնության դեպքը ոստիկանության կողմից հայտնաբերվել է առաջին անգամ, կատարված առաջ կանցակազմի հատկանիշներ չի պարունակում եւ անհետաձգելի միջամտության հիմքեր առկա չեն։ Այս դեպքում ոստիկանությունը կարող է նախազգուշացման որոշում կայացնել։ Ինչու՞ն է կանոն քննիրը։ Ինչպես լսեցիք ձևակերպումից, իրավակիրառողի կողմից իրականացվելիք վարչարության իրավաչափության չափանիշը շատ ցածր է։
Այսինքն ցանկացած իրավիճակում ոստիկանը կարող է եւ գալ եւ արձանագրել, որ այստեղ կան այս նախազգուշացման հիմքերը։ Որտեւ ասում են ար երևույթ այսպես է եւ չկա անհետաձգելի միջամտության որոշում կհասնելու հիմքեր։ Այսինքն ցանկացած նույնիսկ փոքրիկ վեճի դեպքում ոստիկանը կարող է մտնել եւ այս հիմքով նախազգուշացնել։ Իսկ ինչու ենք մտածում, որ նախազգուշացումը կարող է դեպքում հետեւանք առաջացնել, որովհետեւ նախազգուշացնելուց հետո անձը կարող է ենթարկվել որոշակի սահմանափակումներ, մասնավորապես հնարավոր է, որ անձին արդեն երկրորդ անգամ իր հետ կապված նման խնդրով հաջորդ փուլին անցնեն եւ ավելին, արդեն այդ անձը վերցնում է ընդհանուր հսկողության դաշտ, այսինքն արդեն կարող են այդ ընտանիքին դիտարկել որպես վտանգավոր ընտանիք, աճակերտ նշած, եւ ընտանիքի նկատմամբ արդեն լինեն անբարենպաստ հետևանքներ։